Մենք վերադարձանք տաղավար, առաջին լրատվականի ուղեղ եթերում, կրկին Կիրակնորյան լրատվական վերլուծականն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Ուրբաթորը, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում տեղի ունեցան բաց պարլամենտական լսումներ, նվիրված Հայաստանի Եվրամիությանը անդամակցության հարցին և այդ հարցով հանրաքվեի նպատակահարմարությանը։ Այդ լսումները բավականին ուշագրավ էին, հնչեցին թե կողմ կարծիքներ, թե նաև որոշակի վերապահումներ արտահայտվեցին, նշվեց այդ ընթացքի բարդությունը ինքնին։ Այս եւ մի շարք այլ հարցերի շուրջ քննարկելու համար ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավար իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Յոհաննիսյանին։ Բարև ձեզ, պարոն Յոհաննիսյան, շնորհակալ եմ Սկիրակի երեկոյան ժամերին հրավերս ընդունելու համար։ Ծմա Կիրակի երեկոյան ամենահետաքրքիր զբաղմունքներից մեկն է ձեր մոտ հյուրընկալվելը, ասած մի գաղտնիք բացեմ, շատ զգացված եմ։ Պարոն Յոհաննիսյան, տեխնիկական պատճառներով դուք ներկա չեիք այդ լսումներին, բայց այնուամենայնիվ վստահ եմ ուշիուշով հետևում եք դեպքերի ընթացքին, հետևում եք նաև կարծիքներին, որոնք դուրս են գալիս հրապարակ, հա՞։ Ձեր մոտեցումը ինչպիսին է և ձեր փաստարկները համեցեք։ Շնորհակալ եմ, այո, ես ցավոք սրտի չկարողացա ֆիզիկապես ներկա գտնվել խորհրդարանում, բայց դրա կարծեմ նախորդ օրը քաղհասարակության կազմակերպած համանման թեմայով քննարկմանը ես ներկայի։ Ես պետք է ասեմ, որ իրականում շատ կարևոր է, որ հարցադրումը դրվում է հենց հանրաքվեի կոնտեքստում, որովհետև սա պիտի լինի համազգային որոշում։ Լավ, մենք բոլորս զգում ենք, որ կա դրա կարիքը, կա դրա հանրային պահանջը, բայց զգալը մի բան է, ուրիշ բան է, եթե դա դառնա հանրության ճանապարհ, ընդ որում հանրության բոլոր առումներով գիտակցված կատարած ճանապարհը։ Ես դեռ մի քիչ պիտի փորձեմ մի քիչ հեռվից գալ, հա, երբ որ մարդ ավարտում է դպրոցը, կարա, չգիտեմ, ընդունվի տեխնիկում, շատ հեշտ երկու տարի սովորի, հետո գնա ինչ-որ մի միջին մասնագիտություն ունենա ու ապրի իր համար։ Ու կարող է մենց հաշվով այդքան վատ չապրի, բայց կարա գնա, տանջվի քրտնաջան, պարապի, ընդունվի լավ համասարան, քրտնաջան, գիշեր ցերեկ գիրք կրծելով սովորի 4 տարի կամ 6 տարի ու վերջում դառնա թույն մասնագետ։ Բնականաբար թույն մասնագետը շատ ավելի մեծ հաջողությունների կհասնի կյանքում, ընդ տեխնիկում ավարտածը, բայց թույն մասնագետ դառնալու ճանապարհը շատ ավելի դժվար է։ Բնական է։ Կամ տեխնիկում ավարտելու արդյունքում, չգիտեմ, օրինակ էլեկտրիկ դառնալը, հա, օրինակի համար, որովից է կերպ չվիրավորելով մասնագիտության դեր մարդկան շատ կարևոր մասնագիտություն, հա։ Եվ սա շատ նման է ԵԱՏՄ, ԵՄ երկընտրանքին, որը կար նաև 13 թվականին, և Սերժ Սարգսյան 13 թվականին ընտրեց հեշտ ճանապարհը։ Ընտրեց այն ճանապարհը, անունը դնելով անվտանգություն։ Հա, անունը դնելով դե ինչ ասես, հորինում էին այն ժամանակ, էլի տենց, էլ անվտանգություն, էլ ինչա, բայց ըստ էության դա հեշտ ճանապարհն է։ Դա այն ճանապարհն է, որտեղ դու կարիք չունես Մոսկվային ասելու, չէ, դա անշարժ է։ Դու կարիք եւ Մոսկվային չի ասելը, այտենց եկեք համաձայնվենք, որ թեշտ բան չի, հնարավոր է, բայց հեշտ չի։ Դու կարիք չունես քո օրինակ սննդամթերքի անվտանգության ստանդարտները բարձրացնես, որտեղ այդ ստանդարտները բարձրացնելը զուգորդվելու է նրա հետ, որ արտադրողները դժգոհելու են, երբ որ դու իրանց պարտադրես, որ անվորակ արտադրանք էլ չթողարկեն, որ
սնդամթերքի արտադրության գինն ավելանալու, սնդամթերքի արժեքն ավելանալու հանրությունը կարող է մի քիչ դժգոհ լինի դրանից։ Հա, դու պետք է ինչ-որ ժողովրդավարության ստանդարտներ ունենաս։ Դա էլ անշարժ բան չի։ Դու պետք է հազար մի ստանդարտ ունենաս, դու պետք է ֆուրի վարորդի ստանդարտներ ունենաս, թե ֆուրի վարորդը քանի ժամ կարա նստիղեկին, քանի ժամ չի կարա նստիղեկին, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Հազար մի ստանդարտ կա, որոնք լավն են, բոլոր ստանդարտները ստեղծված են նրա համար, որ հասարակությունը ավելի լավ ապրի։ Այո, որ հասարակությունը ավելի լավ ապրի։ Օրինակ, որ ֆուրի վարորդը եկին չքնի, գնա մտնի, ասենք, մի հատ ավտոբուսի մեջ 30 հոգի մարդսպան։ Բայց այս բոլոր ստանդարտները ընդունելու եւ այդ ստանդարտները enforce անելու, հա, հայերեն ոնց ասես, պարտադրելու ճանապարհը, բավական դժվար ճանապարհ է։ Եվ սա հենց այդ համասարան ընդունվել, համասարան տարիներով սովորելու ճանապարհն է։ Գնում ես այդ ճանապարհով, վերջում շատ լավ տեղ ես հասնում։ Կարաս չընտրես այդ ճանապարհը, կարաս ընտրես հեշտ ճանապարհը։ Այն ճանապարհը, որտեղ դու կարաս բավարարվես անվորակ սնդամթերքով, որտեղ դու ժողովրդավարության ոչ մի ստանդարտ չպետք ունենաս, որտեղ ոչ մի բանի ստանդարտ չկա, ցենց քեզ ընդունում են այնպիսին, ինչպիսին դու կաս։ Եվրասիական միության մասին է խոսքը։ Սա է։ Եվրասիական միությունում ինչ ստանդարտի ստանդարտ կան, այդ ստանդարտները թղթի վրա կան, ու իմիջալուց թղթի վրա համարա նույնն են ինչ որ եվրոմիությունում։ Բայց ո՞վ է ստանդարտները բանի տեղ դնում, ո՞վ է։ Հա, այսինքն դու ուզում ես մի շարունակես օրինակ ունենաս անվորակ ստանդամթերք, եւ այդ անվորակ ստանդամթերքը նաեւ արտահանես պայմանական Ռուսաստանը հաշճանապարա։ Այդ հասկանալի է, մի գանք հանրակրվեի գաղափարը։ Փորձեմ գան հանրակրվեին։ Հիմա այսինքն դա լինելու է ճանապարհ դժվարություններով։ Բնական։ Լավ բան է հետքին։ Այո։ Եվ այդ դժվարությունները ամբողջ հանրությունով մենք պիտի որոշենք, որ այո, մենք ընտրում ենք այդ դժվարություններով գնալու ճանապարհը։ Սա չի կարող լինել մի քաղաքական ուժի որոշը, որտեղ մի քաղաքական ուժ այսօր որոշեց, բայց կարող է այդ դժվարությունների փուլում հանրություն ասի, չէ, խի, ոնց հանրությունում կամ ինչ-որ շրջանակներ սկսեն հիասթափվել, դրա վրա հակառակ ճանապարհի կոմունակիցները սկսեն դիվիդենդներ հավաքել։ Սա չպետքա լինի հետագա, ոնց ասեմ, քաղաքական, կուսակցական վեճերի առարկա։ Սա պետք է հանրությունը հավաքվի եւ հանրակրվեով որոշի։ Այո, մենք այս ճանապարհով ենք գնում, այո, այս ճանապարհին լինելու դժվարություններ, մենք ամբողջ հանրությունով այս դժվարությունները կրելու ենք, որ վերջում հասնենք լավ տեղ։ Եվ ով էլ գա իշխանության, ով էլ լինի իշխանության, պիտի այդ կուրսը պահի եւ իմանա, որ նաեւ ոնց ասեմ, Հայաստան ներկա եւ ապագա իշխանությունների օգտին ինչ որ պիտի ասեմ, իմ դուխով գնա այդ ճանապարհով, իմանա, որ այդ ճանապարհին հանդիպող դժվարությունների քաղաքական բեռը մենակ իրավիզին չի։ Այո։ Որտեվ ցանկացած քաղաքական ուժերի կազմիվ լինենք, ցանկացած քաղաքական ուժ մտածում է, այս պետքն ցանեմ մի ընտրություններին ընտրվեմ։ Եվրոմիության անդամակցության process-ը երկար process-ը։ Ասում է, հիմա ես ինչ որ դժվարությունների տանեմ հանրությանը, միջև մի ընտրություններ կարող է Եվրոմիության անդամ չդառնանք, մի ընտրությունների վաղ հանրությունը ինձ ասի, մի րոպե, այս դժվարությունների մեջ մտանք, բայց դեռ Եվրոմիություն չենք հասել, ես քեզ էլ չեմ ընտրում։ Դա զգուշություն է հաղորդելու քաղաքական ուժերին։ Այն նաև որպեսզի այս զգուշության կարիքը չլինի, որ դուխով գնան այդ ճանապարհով։ Դա լինի հանրության որոշելի։ Կամ էլ թե չէ, միգուցե հանրակրվեի ժամանակ հանրությունը ասի, չէ, մենք ուզում ենք հեշտ ճանապարհը, մենք ուզում ենք, չգիտեմ, ցենս լավ։ Հա, միշտ ունենանք, չունենանք ստանդարտներ, ունենանք անվորակ ամեն ինչ, սկսած սնդամթերքից միջև ժողովրդավարություն, եւ ապրենք այն ակումբում, որտեղ անվորակ է ամեն ինչ։ Իսկ այդ ակումբը կոչվում է Եվրասիական միություն։ Պարոն Յանիսյան, տեսեք, ըստ էության մենք ներկայումս գործ ունենք մի փաստի հետ, որ ամենայն դեպս այն բաց, հա, սոց հարցումներն են ցույց տալիս, որ վերջին 2 տարվա ընթացքում Հայաստանի հանրության այդ հանրային գիտակցության մեջ տեղի են ունեցել պատմական
փոփոխություն էր։ Այո։ Պատմական մասշտաբի փոփոխություն։ Այո, միարժեք։ Երկրորդը, Ռուսաստան դաշնակցից դարձել է Թշնամի Հայաստանի Հանրության աչքերում։ Երկրորդը, Հայաստանում ձևավորվել է սոցիալական պատվեր արևմուտքի հետ ռազմավարական մակարդակի հարաբերություններ հաստատելու։ Թե դա արդեն ինչ ձևով է իրավաբանորեն ձևակերպվելու եւ այլն, կներեք, դա արդեն հանրության գործ չի։ Այո։ Հիմա ապրիորի Հայաստանի Հանրապետության այդ քաղաքական դասը, որը կա, որում իշխանություն, չգիտեմ, ընդդիմություն, խորհրդարանական, արտախորհրդարանական, մամուլ, այսպես ասենք, փորձագիտական հանրություն, հա, այն ամբողջը ինչ կոչվում է քաղաքական դաս։ Ուղղակի ապրիորի նույնպես պարտավոր է այդ ամենը սպասարկել, մենք չենք կարող ուղղակի համարել, որ ոչինչ տեղի չի ունեցել ու մեր, ասենք, օրվա անելիքը նենց առաջվա պես, առաջվա գրաֆիկով, ասենք, նման ձևով ընթանանք։ Հիմա, որպեսզի դա արվի, օրինակ, մեր օպոնենտները հարցը այնպես են ներկայացնում, կարծեք, թե ինչ-որ իշխանությունը այս միանշանակորեն, հա, պրոևրոպական մի քանի չափազանց նշանակալի քայլ, օրինակ, ევրոդիտորտների տեղակայում, այս ապրիլի 5-ի հանդիպում, Հռոմի ստատուտի, Հռոմի ստատուտ եւ այլ եւ այլ, դա ինչ-որ ինքնագլուխ քայլեր են, որ դուք գնացել արել եք, իսկ ժողովուրդը, ասենք, եղբայրություն է ուզում Ռուսաստանի։ Ինչ կա դուք ասում, կներեք։ Մի րոպե։ Դա իրենք են։ Հա, չէ, իրենք ասում են, բայց ես իրենց, ես դες չեմ արձագանքում, ես իրենց եմ արձագանքում։ Այս հարցը չլինի իշխանության, որն է իմաստը, որ մենք գնանք այդ հանրաքվեի, որ իշխանությունը հավելյալ մանդատ ստանա այդ քայլերը ավելի վստահանալու եւ իմանա, որ իր մեջքին այդ քայլի համար կանգնած է հանրությունը։ Այո։ Սրա մասին է խոսքը։ Այո։ Չէ, 100%-ով ճիշտ եք ասում, 100%-ով ճիշտ եք ասում, եւ եկեք արձանագրենք այն քայլերը, որոնք որ արվում են, օքեյ, դրանք կարևոր քայլեր են, դրանք առանձին վերցրած սենց վակուումի մեջ որ նայում ես, կարող է թվա, թե վակուումի մեջ նայած եվրոմիության դիտորդներ, բան, տենց առանց զենքի եկել են, բա ի՞նչ։ Չէ, բայց որ նայում ես իրանց կոմպլեքսի մեջ, տեսնում ես ինչ ռադիկալ փոփոխություն է մտել։ Երբ որ նայում ես կներեք, մեզ ինչ որ մեկը աշխարի ամենաթոփ հրետանային միջոցներից կվաճառեր, եթե մենք Հռոմի ստատուտ վավերացրած չլինենք։ Իհարկե ոչ։ Ուկրաինային պատճառում են։ Ուկրաինան մի քիչ ուրիշ վիճակում է։ Ուկրաինան իրանց Թշնամու հետ է կռվում։ Ուկրաինային վաճառում են, նվիրում են, բայց կներեք, մեզ չեն տալու, որովհետև առաջի բանը ինչ որ ժողովրդավարական երկրները ուզում են, որովից է մեկին զենք վաճառելուց, դա վստահ լինել, որ այդ զենքը չի օգտագործվելու ռազմական հանցագործություն կատարելու համար։ Առնվով։ Այդ վստահ լինելու մեխանիզմը Հռոմի ստատուտն է։ Հռոմի ստատուտն է։ Վերջ։ Սա հաջորդ բանը, որը իհարկե այդ երկրները ուզում են վստահ լինել, է տենա, որ այդ զենքը կամ այդ հմտությունները կամ այդ տեխնոլոգիաները երբեք չեն հայտնվի ռուսների ձեռքում։ Հայաստանում երևի հիմա մեծ գաղտնիք տենց չեմ բացի, բավականին շատ ինստրուկտորներ կան։ Այլ երկրներից։ Այո։ Այդ ինստրուկտորները շատ կարևոր գիտելիքներ են փոխանցում։ Բնական։ Շատ-շատ կարևոր գիտելիքներ, որոնք հայկական բալակով ոչ մեկ չուներ, որովհետև հայկական բալակը ռուսական մոդելի, ռուսական, այտենց ռուսականից տարբերվող գիտելիք հմտություն համարյա չուներ, հա։ Տարբեր խոսակցություններով, ֆորմալ, ոչ ֆորմալ, ամենաշատը գիտեք որ հարց են տալիս, այդ թվում նաև այն երկրների դիվանագետները, որոնց ծորեդի ինստրուկտորները եկել են, ինստրուկտորները գալուց առաջ, ինստրուկտորների գալու ընթացքում այժմ ասում են, հաստատ էս ամեն ինչը, ինչ որ մենք ձեզ սովորացնում ենք, ռուսներին չի հասնելու, չէ՞։ Մարդկանց մոտ լեգիտիմ հարց է, ռուսները իրենց թշնամին են, այո, իրենց համարը ռազմական թշնամին են, եւ իրանք չեն ուզում պայմանական ասած ինչ որ հմտություն սովորացեն ռազմական,
որը կարող է հասնել ռուսներին։ Սա շատ կարևոր է։ Եվ այս կոնտեքստում շատ կարևոր է ի վերջո փակել հապկի դուռը։ Հապկի դուռը, գիտեք ո՞նց է, հապկի դուռը փակ է։ Հապկի դուռը մնաց կողպեքը ֆրծնել, կողպեքը ֆրծելուց հետո բանալին մեջը ջարդել ու վերջ։ Կնիկ դնել այդ որոշումը վրա։ Որտեղ որոշումն էլ ընդունված ըստեն։ Այո, այո, հայտարարել ազգային ժողովի ամբյոնց հայտարարել։ Էդ պետք է այդ ընդհանրեն այդ որոշման վրա այլևս կնիկ դնել։ Որովհետև հասկանալի է, հիմա փորձում են մաքսիմալ մոտեցնել այդ պահը։ Այս Բելարուսի շուրջ սկանդալով, բանով, հասկանալի է, չէ՞, որ Բելարուսի շուրջ սկանդալը աղմուկը Բելարուսի մասին չի։ Իհարկե։ Ցուր։ Կներեք, չեչենական, չէ, մի չեչենական ասացված կա, չէ՞, ասում, աղջիկը բան էս ասում, այնպես ասա, որ հարսը տեն լսի։ Ստեղ ստեղ տարբեր բաներ են իհարկե, ստեղ։ Սա ամեն ինչ նրա համար է, որ չգիտեմ, երևի չարժի ասել, դետալները շատ չարժի բացահայտել ամեն դեպքում, որտեղ մեզ ոչ միայն Հայաստանյան հանրությունն ատես, բայց պարզա չէ, մեծ հաշվով ինչի համար է, նրա համար է, որ Երևանում հնարավոր չլինի անցկացնել ՀԱՊԿ, ԵԱՏՄ կամ ԱՊՀ գագաթնաժողով, որովհետև մենք չենք ուզում, որ այդ ակումբը գահավաքվի Երևանում, որտեղ դա շատ բացասաբար կանրադառնա մեր հարաբերությունների վրա արևմուտքի հետ։ Մյուս կողմից մենք իհարկե դա մեզ էլ պետք չէ։ Մյուս կողմից հա, հենց էտա։ Բայց քանի որ սենց ուժեղ բոչկա հնարավոր չի գլորել Պուտինի վրա, առայժմ հնարավոր։ Ահա, չարժի գլորել, ուրեմն Ղազախստանի կամ Ղրղստանի ղեկավարների վրա, որտեղ իրանցով մեծ հաշվով իրանց հետ դա լավացող հարաբերություններն են գոնե Ղազախստանի մասով։ Բանա պետք, բոքսի տանձիկա, պետք բոքսի տանձիկը Լուկաշենկոն է։ Այս Եվրամիացյան անդամակցելու վերաբերյալ այս հանրաքվեն նաև իմ կարծիքով սերտորեն կապվում է այն ապագա նոր սահմանադրության հետ, որը մենք այսպես հիպոթետիկ պետք է ունենանք, եւ իմ կարծիքով ծանր թեմա բացեցիք։ Ահա, իմ կարծիքով այդ հանրաքվեի արդյունքը նաեւ պետք է դառնա սահմանադրական նորմ այսօրվա եւ վաղվա կառավարությունների համար։ Ես կարծացի, ես կարդացի ձեր գրառումը։ Չէ, գիտեք ինչ, սա անհրաժեշտ է, որպեսզի ամեն ինչ, ես ասում եմ, ինձ դուր եկավ ձեր միտքը։ Տեղից վերկացող մի ինչ-որ անբան պարապսարապ, հա, չվերկենա ու ժողովրդի անունից, ասենք, չսկսի ջատագովել, ամենակարևորը ժողովրդի անունից հավեր Ռուսաստանի հետ եւ այլ այդ նույն հեքիաթները մենք արդեն շատ ենք լսել։ Չգիտեմ, սրբազանի ռեժիմով պայմանական, հա, թե ոչ սրբազան, թե պղծազանի։ Տեսեք, դուք գերառում էիք արել, ասել արդեն խոսենք սրա մասին մոտենալով մեր քննարկման վերջաբանին, այսօր մի քիչ կարճ է ստացվում, նաև ձեր ժամանակը խնայելով, դուք գրեցիք, որ փաստորեն, եթե Փաշինյանը որոշում է ընդունել այս հանձնաժողով ստեղծել նոր սահմանադրության տեքստ, ուրեմն ձևակերպելու, գրելու համար, այսպես ասենք, բայց ոնց որ թե տևական ժամանակատեղ աշխատանք չի տարվում, մենք դուք էիք գրել այս տեմպերով փաստորեն մինչև 27 թվականը նոր սահմանադրություն ունենալու շանս չունենք, հաշվի առնելով, որ 26 թվականի հունիսին լինելու են ընտրություններ, իսկ դա նշանակում է դրանից մի տարի առաջ եւ մի տարի հետո, այսինքն այդ երկու տարվա մեջ մենք այդ հանրաքվեն անելու ուղղակի օրենքից ելնելով օրենսդրական խոչընդոտի մասին չի խոսքը, եթե թույլ տաք ասեմ։ Խնդրում եմ մի քիչ ձեր տեսակետը պարզաբանեք, եւ բացի դրանից էլ նաեւ կուզեի, որ մեր հարգարժան ունկնդիրներին նաեւ ներկայացնեիք, իսկ դուք նաեւ
ըստ այդ ինչ եք առաջարկում, համեցեք։ Ծանր թեմա բացեցիք, ծանր այն առումով, որ ես 2020 թվականի փետրվարից սահմանադրական բարեփոխումների մարմինների անդամ եմ։ Գիտեմ։ Մի մարմիններ, հետո լուծարվեց նորը, ձևավորվեց նորի անդամ եմ։ Ինձ թվում է այս կծերանամ սահմանադրական բարեփոխում չի լինի։ 20 թվականին միջև պատերազմը, նույնիսկ կորոնավիրուսի ֆոնին, բավականին շարժվում էր առաջ գործը։ Բայց որևիցե պրոգրես այժմ այս փուլում մենք համարյա չունենք։ Մենք կես տարի է սահմանադրական բարեփոխումների որևիցե բովանդակային քննարկում չենք ունեցել։ Հիմնական խնդիրը այն է, որ հասկանում եք, սահմանադրական բարեփոխումը ո՞նց պիտի լինի, որ վերջում պիտի 6-700 հազար մարդ տեղամասում կողմ քվեարկի, թե չէ ռեֆերենդումը չի անցնի։ Իսկ դա նշանակում է, որ 6-700 հազար մարդ պետք է ամբողջությամբ համոզված լինի, որ սա իր սահմանադրությունն է։ Դրա կրկնակին պիտի իրան տերը զգա քիչ թե շատ պրոցեսի մաս ինչ որ առումով քննարկումների մասնակցած լինի, տարբեր քննարկում չեմ ասում պարտադիր ինչ որ ֆորմալ, ասի ահա իմ սահմանադրությունը գալիս եմ կողմ քննարկել, որպեսզի դրա քեսը կոպիտ ասած չալարի ունենա այդ ազատ ժամանակ եւ կիրակի օրով գնա հատրական տեղամասը կողմ քվեարկի։ Չկա այդ process-ը, եկեք ազնիվ լինենք։ Չկա այդ process-ը, այդ process-ը չկա տարբեր պատճառներով։ Չկա, որովհետև հանրության ուշադրության կենտրոնը ոչ թե սահմանադրությունն է, այլ անվտանգությունը, օբյեկտիվ պատճառներով։ Չկա, որովհետև քաղաքական մեծամասնությունը եւ արդարադատության նախարարությունը ընդհանրապես անտեն են թողել սահմանադրական բարեփոխումների process-ը։ Երբեմն իմ մոտ տպավորությունն է, որ այդ սահմանադրական բարեփոխումների process-ը մի քանի ՀԿ-ով ենք դենց առաջ բրդում, ասենք, բայց եկեք հավաքվենք, քննարկենք, չգիտեմ, այս մի հարցը քննարկենք։ Դա մեկ տպավորությունը զորը ոնց որ որովիցե առաջնորդություն այդ process-ի, որովիցե որ փորձեն process-ը առաջնանալ, որ արդարադատության նախարարը չկա։ Յոխտուր, շատ տխուր է։ Եվ սրան, եկեք այս հանգամանքը չանտեսենք, սրան գալիս գումարվում են Ալիևի հայտարարությունները, որոնք ուզած չուզած ազդում են հայաստանյան ներպետական քննարկումների վրա, իրենք չեն ազդում մեր վրա բովանդակություն գեներացնելուց։ Ինձ մեկը, Ալիևը չի գալու ընտրական տեղամաս։ Ալիևը չի որոշելու ինչ ա լինելու, ինքան ինչ չի լինելու։ Ալիևը չի գալու ընտրական տեղամասում քվեարկի, Ալիևը Հայաստանի քաղաքացի չի։ Ես որպես խորհրդի անդամ գրեմ նենց, որ Հայաստանի քաղաքացիները ընտրական տեղամասում օրինության արժանացնեն, բայց Ալիևի հայտարարությունները ազդում են այստեղ դիսկուրսի վրա։ Մարնակ Ալիևը հայտարարեց, հետո մենք քննարկում ենք, ասում ենք, բա հիմա որ էս ֆոնին մենք հավաքվենք ու քննարկում անենք սահմանադրական բարեփոխումների, թեկուզ շատ անշարժ կարգավորման վերաբերյալ։ Օրինակ, թե որ տարիքից մարդիկ կարող են ընտրելու իրավունք ունենան։ Օրինակ, հա, ոչ մի կապ չունի, ոչ կոնֆլիկտ, ոչ մի հետ կապ չունի, հա, արտաքին քաղաքական կոնտեքստում։ Ինչ էլ մենք հավաքվենք, քննարկվենք, այդ խոսակցությունը լլի, այ Ալիևը հայտարարեց, այդտեղ սահմանադրական բարեփոխումներ ակտիվ, այդտեղ այդ խնդրն էլ կա, ու այդ խնդրը ես չեմ կարող ել։ Ինչ փոխեք, ինչ չփոխեք, դուք դառնում եք հողատու դավաճան, թուրքասեր, թուրքա բարո, հա, եւ այլ եւ ասում եմ, ցանկացած սցենարում այդ պիտակավորումները կա, բայց իրականում շատ կարևոր է, որ իշխանությունը process-ին տեր կանգնի, իշխանությունը ասի, այո, մենք պետք է սահմանադրական բարեփոխում, եւ այդ դեպքում, լավագույն դեպքում, ես որ ասում եմ 27 թիվը, դա ես պոզիտիվ սցենարն եմ ասում, նեգատիվ սցենարը դա, որ ընդհանրապես, հա, որ ընդհանրապես սահմանադրական բարեփոխում չի լինի, ֆանտաստիկայի ժանրից չի, որովհետև նենց ոնց որ ԿՊ-ն ու արդարադատության նախարարությունն են process-ը առաջնորդում, այս տեմպով երբեք չի լինի։ Գոնե մենք չենք տեսնի, հա, այս տեմպով կարողա տենց մեր թորների վախտ ինչ որ բանի կան։
27 թիվը դա պոզիտիվ լավ սցենարն եմ ես ասում։ Այսինքն հասնենք 26 թվի ընտրությունները անցնենք, այդ ժամանակ արդեն ինչ որ հիմնական բովանդակություն գեներացված լինի, մի հատ այդ հիմնական բովանդակությունը նոր ձևավորված խորհրդարանի հետ էլ քննարկվի, որտեղ պետք է խորհրդարանի 2/3 օրնության արժանը նախքան հանրակրվե գնալ իմիջելուց։ Խորհրդարան, այդ խորհրդարանում էլ դա քննարկվի, խորհրդարանում քննարկվելուց և վերջնական շտկումները մտնելուց հետո գնա արդեն մտնի ֆորմալ պրոցեսների մեջ։ 27 թիվը է, ասում եմ, ամենաօպտիմիստական պրոցեսը, եթե միջև այդ, չգիտեմ, անվտանգային ինչ-որ էքսցեսներ չլինեն, եթե իշխանություն ամեն դեպքում որոշի, որ ինքը այդ պրոցեսին տեր է կանգնում, այդ եթեների դեպքում 27 թվին կլինի, այդ եթեները որ չլինեն, չգիտեմ երբ կլինի, կարող է երբեք։ Դե ի՞նչ, պարոն Նիանիսյան, հուսով եմ այս ձեր այս, այսպես ասենք, հորդորը, այս մեր քննարկմանը հասցեագրած կհասնի տեղ, և մեր հաջորդ հանդիպմանը մենք արդեն գոնե այս մասով արդեն արդյունքներից կխոսենք։ Ինչ որ ձեզ եմ ասում, պարզ է, չէ որ խորհրդի ներսում եմ ասել, ամեն ու ասել եմ միշտ։ Կասկածում եմ, շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ժամանակ հատկացրեցիք եւ ընդունեցիք հրավերս, մենք այս կիսատ թողած խոսակցությունը դեռ շատ ու շատ այսպես եթերներում կշարունակենք։ Հաճույքով։ Շնորհակալ։ Կարճ դադարից հետո կվերադառնանք տաղավար։